İslamական գործոնը Ադրբեջանում բավականին այսպես գործոն է, ոչ թե գործոն չէ, այլ գործոն է ու Իրանի հետ իրաց փոխհարաբերություններով հիմնականում Ադրբեջանի մտավախությունը հենց այդ գործոնը, որտեղ Ադրբեջանում են 70-ից ավել տոկոսը շիաներ են, ինչպես Իրանը, եւ շիաներում եւ ընդհանրապես իսլամական աշխարհում այսպեսի բան կասեմ, կրոնական առաջնորդություն, ասենք եթե մեկը շիա է ապրում Ադրբեջանում, ինքը կարող է իրեն առաջնորդ ընտրի, ասենք İrani asıç kahati hoke vurakan. Eti samakan gortzon aşkat atsnan adır peçan. Ben pes var adır peçan amena vatanga vur asan bana taratacaklar. İski şöyle benim Hayastan. Hayastanın bir hakkı et asın. Bırna be tüne et as çarçı. Ben miz komit Hayastanım et sayrute bağlı çoğuvertti. Karuanım ben de espes ոչ թե զսպել, այլ լիցքաթափել, այսպես ասենք, Հայաստան մեր մարդիկ, որ արդեն էլ ոչ մի բան չունեն ապրուստի միջոցով, ոչինչ, իրաց Ռուսաստանը առաջարկում է Ալտայ, երբ որ նեղ ակսորավայր է այլ ժամանակին, չկանք ետ է, իրաք իրաց կամքով գրմեն են դեն նրանք, ովքեր կարող են Հայաստանում հավաքվել և ուշ լինել, հաստորեն Հայաստանում այդ առումով այդ ուշ ծայրուց, որ կարող էր առաջանալ, այդպիսով լիցքաթափում է։ Իսկ Վրաստանը պաստորեն արևմուտքի կողմնակից պետությունը դրան գումարած, դա որոշ չափով ես ինչքան տեղյակ եմ, օրենքները աշխատում են, ժողովրդը այդքան դժգոհ չի, բայց կայուն է, եթե սա երկար շարունակվի, կարող է բերի հաջորդ ճգնաժամին, որը դա դարձյալ մեր վրայի բոլորի վրայի կարող է ասել։ Այդ երկրներում կլինի անտեսը այն իրական և շատ կարևոր տարբերությունները, որոնք այդ երկրները ասենք Եմենի համատեղումի հետ նույնիսկ պատերազմի մարտունը հասկանալի է, սխալ Եգիպտոս համատեղ Բահրեինի հետ ամբողջ երեք կարևոր ուղղությամբ դործում են հանդիսանում մեր տարածաշրջանում։ Կարևորագույնն է դա աշխարհային քաղաքական շոշտ, որի մասին ոչ մի հնարավոր է, որ դա կարևորագույն ոլորտն է, հասկանալի է, որ այդ հեղափոխությունները, անձնավորությունները, ժողովրդական շարժումները հաջողված որոշակի բավարարական ազդեցություն ունեն նաև այն հասարակությունների վրա, որոնք իրենց խնդիրները ունեն մեր տարածաշրջանում, դա վերաբերում է և Հայաստանին, և Ադրբեջանին, և միջին ասիական միջակայք պետությունների, և նույնիսկ այդպիսի թվում էր ցեկային պետության վրա, ինչպես է Ռուսաստանը։ Երրորդ գործոնը դա տնտեսական է, տնտեսական գործոնն է, որը նախ պատճառ և սկիզբ հանդիսացավ այս բոլոր շարժումների համար իմ տեսանկյունից, որը կարող եք կիսել, կարող եք չկիսել, հիմնական պատճառը թե Թունիսում, թե Եգիպտոսում հանդիսացավ արդյունաբերական ծրագրերի տապալումը, արդյունաբերական ճգնաժամը, պարենային ճգնաժամը, պարենային ապրանքների գների կտրուկ աճը, որը չի դանդաղել, կդանդաղի որոշակով նաև կար ժամանակով միջեց վերնած ծրագիրը, որի ճակատագրով մեր հիմնականում Նիկոլայ Սարկոզին, դաստեր վիրաջակից մեր ուներ թե Իսպանիա և թե Պորտուգալիա չէ վիտարը, սա դառնում է առաջնահերթ և բոլորի համար
այս ծրագրի, որը ստուգված է ոչի կարծիքով գործընթաց, այս ծրագրի կարևորությունը արդեն որևէ մեկի ինֆորմացիայի մեջ բացատրել պետք չէ, այսպիսով այն բավականին մեծ հույսերը որ կապված են հանրական գործընկերության հաստատման ծավալման վերադարձման հետ, մենք երևի պետք է որոշ հետաքրքիր կլիներ համեմատություն անել, չնայած մեզ համար տխուր համեմատություն է, որ ինչ դերակատարում ունեցավ երիտասարդության տեսակարար կշիռը ուրեմն Հարաբաղյան աշխարհում, և քանի որ ցավոք սրտի մեր մոտ այդ կշիռը ցածր է, որքանով է դա նվազեցնում մեր պրոգրեսի հնարավորությունները, հա։ Խոսք եղավ օրինակ միգրացիայի մասին, թե այդ գործոնը ոնց աշխատեց, բայց էլի ոչ չհիշատակվեց, որ միայն համացանցի գոյությունը, դա նշանակում է ամենօրյա միգրացիա և բան վերադարձ սեփական երկիր, հա։ Եվ ես ձեզ հետ համաձայնեմ, որ հենց այդ է բանը, որ իսկապես ասենք տնտեսական գործոն, հա, տնտեսական ճգնաժամը ամբողջ աշխարհի վրա էլ ազդել է, հա, հլը մեր վրա ամենաշատը, չէ՞, աշխարհում, ուրեմն տնտեսականը չի։ Դու իսկապես ընդեղ այդ հասարակության մեջ եղել են որակական փոփոխություններ, և այդ որակական փոփոխությունների արժեհամակարգի փոփոխության կրողը հենց երիտասարդությունն է եղել, հա, սա կարևոր բան է։ Եվ երկրորդը, որը Մանվելը կարևորեց, իսկապես շատ կարևոր է, լավ կլիներ մի հատ ներնոցել նույն ենթադրենք Միացյալ Նահանգների և նրա նախագահի, ուրեմն այդ օրերի ընթացքում մտածողության կամ քաղաքականության տրանսֆորմացիան, եվրոպացիների բանը, որ իսկապես դրանք փոփոխություններ են, և ինչպես դրանք կարող են անդրադառնալ մեր երկրի զարգացումների վրա, ըստ իս դրական օրենքի պիտի անդրադառնան, բայց ինչ խելոք քայլեր կան, որ կարելի է օգտագործել այս փոփոխությունը։ Իշխանությունը երբեք չի փոխվել ընտրությամբ, հեղափոխությունը չի կարողացել անել։ Հիմա տեսնում եմ, ուրիշ երկրում տես բան կատարվում է, ոչ կարողանալ ազդեցություն չունի։ Դա ուղղակի է, անուղղակի է, հոգեբանական է, թե ինչ է, եթե այդ ազդեցության մասին խոսենք, այդ մարդիկ արեցին, նայեցին, հիմա մենք մեր ոչ ազդեցության կատարում։ Վրաստանում, երբ որ հեղափոխական ալիքը եկել էր մտերել Հայաստան, եկել էր մտերել Կովկաս, մեր մոտ դա չստացվեր, թե մենք փորձեր արվեցին 2004 թվականին, որ ալիքը գա։ Բայց այդ ժամանակ դա չստացվեց, հիմա ինչի է ավելի մեզ մոտ թվում արաբական կատարվող պրոցեսները, քանի որ Վրաստանում էր։ Առաջին, երբ որ առաջի ալիքը Վրաստանում չեղավ, հետո իրանք ներքաշվեցին տևական պրոբլեմների մեջ, մարդիկ նայում են, որ այդքան էլ հեղափոխությունը լավ բան չի։ Հայաստանցի բավական պրագմատիկ են, ամեն ինչ ուզում են միանգամից, ասում են տվեք իշխանություն, որի մեջ մտնում է և հացը, պանել և երջիկը։ Այսինքն բնական բան է, միշտ ուսենք անի քաղաքական կարգախոսով, երջիկը պայելում մտնում։ Ուրեմն խնդիրը սա է, մեր մոտ աշխարհը ինձ ցույց տվեց, առաջին ընդգծված լիդերի կարիք չկար հեղափոխության համար, մեր մոտ այդ հնարավորությունը կա։ Երկրորդ, մարդիկ տեսան, որ ուժային կենտրոնները երբեք չեն պաշտպանում ժողովրդի վրա կրակողի։ Եթե իրանք ինտերեսներ ունեն, շահեր ունեն, ամեն ինչ անում են, որ ժողովրդի վրա կրակելուն չհասնի, եթե մի երկրի նկատմամբ համակրանք ունեն, բայց եթե հանկարծ կրակելը սկսում է, չեն ասում, սա լավ կրակող ասամբելն է, սա վատ կրակող ասամբելը չի։ Այսինքն մենք այդ շանսը ունենք, եթե Հայաստանում լինի շարժում, այդպիսի պատճառով իշխանությունը հրաշալի հասկացավ, Քաղաքի Ծառայության նախարարի միացի ինձ, որ իշխանությունը գոնե մի դեմքով հանդես գա, և քանի որ ինձ պետք է, որ փողոց դուրս չգա, որ մեկ այս չեմ կրակելու, գնամ Լևոն Դեմետրոսյանի պայմանավորվեմ։ Մենք չենք տեսնում արաբական աշխարհի ազդեցությունը մեր մոտ որ կատարվում է։